Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր դիտարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության դեղերի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծի նպատակն է բացառել դեղերի շրջանառության կարգավորման ոլորտում առկա տարընթերցումները, ներդնել դեղերի որակի անվտանգության և մատչելիության ապահովման և վերահսկողության իրականացման առավել հստակ գործիքակազմ և ապահովել ազգային կարգավորումների ներդաշնակեցումը ԵԱՏՄ պահանջների և կանոնակարգերի հետ։ Մասնավորապես նախագիծը նախատեսում է, առաջարկում է ընդլայնել բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպություններում արտադրվող դեղերի ցանկը, որոնց համար համաձայն ԵԱՏՄ կանոնների գրանցում չի պահանջվում։ Նախագծի ընդունումը հնարավորություն կտա թույլատրել գրանցում չունեցող, սակայն հիմնական դեղերի ցանկում ընդգրկված դեղերի ներմուծումը, որը վերաբերում է նաև ուռուցքաբանության մեջ կիրառվող դեղերի ցանկին, նախատեսվում է գրանցանմուշի հետ անհամապատասխանության դեպքում օրենքով սահմանված պայմաններում թույլատրել դրա վերապիտակավորումը ծածկաշերտի միջոցով, հստակեցնել ներմուծման մերժելու հիմքերը սահմանված պահանջներին չհամապատասխանող դեղերի կիրառման ռիսկերը նվազեցնելու նպատակով, լրամշակել դեղերի արտադրության և բաշխման լիցենզիաների կասեցման և դադարեցման հիմքերը և ընդլայնել լիցենզավորող մարմնի իրավասությունները, սահմանել դեղագործական արտադրանքի պահպանում իրականացնող մաքսային պահեստների մեծածախ իրացման լիցենզիայի և պատշաճ բաշխման գործունեության հավաստագրի պարտադիր ստացումը և վերոհիշյալ կարգավորումը կիրառել նաև դեղերի ներմուծում, պահպանում և բաշխում իրականացնող այլ գերատեսչությունների ենթակայությամբ գործող դեղագործական արտադրանքի պահեստների համար։ Նախագծի ընդունումը կնպաստի դեղերի շրջանառության առավել հստակ և համապարփակ կանոնակարգմանը, ապահովելով դեղերի որակը, անվտանգությունը, մատչելիությունը և անխափան մատակարարումը։ Առաջին ընթերցումից հետո ոչ մի առաջարկություններ և փոփոխություններ չեն եղել, խնդրում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցող առողջապահության հարցերի մշտական